Տևական ժամանակ է ձեզ այստեղ չէինք տեսնում։ Գևորգ Պապյանի հետ հանդիպմանը դուք ներկա եք։ Ուզում հասկանամ դրանից հետո ինչ ա եղել։ Ոչ մի բան էլ չի փոխվել։ Ոչ մի բան։ Հանդիպմանը բայց խոստումներ տվեցին, Խոստումներ տվեցին, միշտ էլ էս մեր կառավարությունը խոստումներ է տալիս, բայց ոչ մի բան չի իրականացնում։ Ամեն ինչը սուտ է։ Ստով կառուցված երկիր է, ինչ ես ուզում լայ բալա ջան։ Ուղղակի դրանից հետո դուք այստեղ չէիք գալիս, մենք մտածում ենք ձեր խնդիրներին։ Ես եկել եմ, չէ, ոչ մի եկել եմ, դուք ինչ չեք տեսել։ Ես միշտ եկել եմ։ Հարցազրույցներ, հա։ Օգուտ չկա։ Իրանք ոչ մի լուծում չեն տալիս։ Ոչ մի լուծում։ Հիմա բա որ օգուտ չկա, ինչի համար եք օրինակ։ Դե հիմա էլ եկել ենք, ոնց որ ասում է, հələ հույս ունենք էլի, որ մի բանով կլսեն մեր ձայնը։ Ահա, Իվան եկել եմ։ Կամ էլ թողենք, տեսնենք ինչ անենք, չգիտեմ, մենք էլ չգիտենք, մենք էլ ենք, գիտես ոնց է, չգիտենք ինչ անենք։ Ժողովուրդը չգիտի ինչ անի, ոնց անի, որ ճիշտ լինի։ Թողեն դուրս գան, սոված մնալու են, մեռնեն։ Ինչ անենք, սոված էլ եղան, կգան կառավարության շենքերը կջարդեն ժողովուրդ։ Սրանք հələ չգիտեն վերջը։ Ժողովրդի սոված լինելու վերջը չգիտեն։ Ժողովրդին գազազելու վերջը իրանք չգիտեն հələ։ Ինչ ասեմ, այ բալա ջան։ Ստորագրություններով եք եկել։ Եկել ենք լիքը, ես իմ քանի հազար ստորագրություն ենք բերել, բայց ինչ, կընդունեն 100 անգամ բերել ենք ստորագրությունները։ Ոչ մի ընդառաջում չկա, ոչ մի բան, ոչ մի մի հատ հարց չկա, որ այդ մի հարցով ընդառաջեն։ Խաբում են, սուտ։ Ոնց է կառավարությունը, մեր կառավարությունը կառուցվել է ստի վրա, ստով էլ գնում է։ Ամբողջ ժողովրդին սկզբից մինչև հիմա մենք արկով փառքով բերեցինք, դրեցինք մեզի թագավոր, բայց տես այ թագավոր, հելավ աշկերներս հանեց։ Ինչի համար է ստի վրա կառուցվել։ Բա ստից վրա սուտ են խոսում, ամեն ինչ սուտ է, որ լրաբեր չես ուզում լսես, որ լրատվական միջոց չես ուզում լսես, որ չես ուզում իրանք խոսում են, իրանց ձայնը տհաճ է մինչև անգամ։ Չես ուզում լսես, որտեվ սուտ է։ Տո բոլորին էլ, ով կա այնտեղ։ Ով կա, բոլորին էլ ստի վրա կառուցված երկիր է։ Ստի վրա։ Երբ ասեք ժողովուրդը Այ բալամ, ասեցին, Ավենյան էլ էր ասում, երբ ասեք կանեմ։ Ինչ արեց։ Ինչ արեց, ասեք կանեմ։ Իրա կարգախոսը չէր։ Իրա կարգախոսն էր, արեց։ Ոչ մի բան էլ չեն անում։ Ոչ մի բան։ Էլ ինչ խոսամ։ Ընտրություններ են շուտով, օրինակ 26 թվականին։ Տո ինչ ընտրություն, ընտրություններն էլ արդեն ժողովուրդը, որ մենք գնանք դեմ էլ քվեարկենք, կողմ էլ քվեարկենք, էլ իրանք են ընտրվելու։ Էլ իրանք իրանց ձայն անցնելու է։ Իրանք իրանց քվեարկելու են, մենք ինչ, ժողովրդին ով է հաշվի տակ առնում։ Իսկ այն ժամանակ ասում էր, եթե երկու հոգի մարդ գա դռան մոտ, ես կընդունեմ իրան։ Բա այսքան մարդ եկել է, խի մի անգամ չեք ընդունում։ Խի մի անգամ չեք ընդունում։ Բա այսքան մարդը երկու հոգու տեղ չի տալիս։ Չեն ընդունում։ Գևորգ Պապյանի հետ զրուցել եք, Բաբկեն Թունյանի հետ։ Պապյան ասեց կպատասխանեմ, ոչ մի պատասխան չի եկել, ցավը տանեմ։ Ոչ մի պատասխան, գնացել են Գևորգ Պապոյանի մոտ էլ, տարան, լցրեցին մեզի մեծ դահլիճը, որ մտնում պիտի մեր հարցերի պատասխան տան, ինչ պիտի պատասխանի։ Ոչ մի պատասխան։ Այդ օրը ասեցին, որ խումբ-խումբ ձեր բաժիններով կանչեց, կանչեց։ Դե մի հատ դուք այդ Գևորգ Պապոյանին ասա, քանի խումբ եք կանչել։ Ոչ մի հատ։ Որտեւ այդ խմբերի մեջ մենք էլ ենք։ Ոչ մի խումբ էլ չեն կանչել։ Չկա, սուտ է։ Սուտ, այ բալա ջան, սուտ։ Ստիկ վրա կառուցված Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Կառավարություն, է, ժողովուրդը չէ, կառավարություն։